Ողջույն բոլորին։ Ոնց է ստացվում, որ ես չլինելով ոչ մի պետական համակարգի աշխատակից, ոչ մի ուժային, ներկա չլինելով ոչ մի բանակցության Արցախի ներկայացության հետ եւ Ադրբեջանի ներկայացության հետ, բայց ես պատկերավոր տեսնում եի Արցախի անկումը, Արցախը ոնց է գլորվում անդունդը ու աղակում էի սրա մասին անընդհատ տեսանյութերի ու եթերների ժամանակ, որպես ժողովրդի գիտակցությունն էլ բարձրանա այս մարդկանց մերժին, այդքան ես գիտակցում էի, բայց այն մարդը, որ 20 տարի շարունակ եղել է ԱԱՑ-ում, եղել է ԱԱՑ-ի տնօրեն, նախագահի աշխատակազմի ղեկավար ու ստանձնում է նախագահի պաշտոնը, չի գիտակցում ինչ խնդիրներ կա, ու հետո 10 օրում պարզում է, որ աշխարհը դեմ է Արցախի հայ բնակչության ինքնորոշման սկզբունքին, Արցախի անկախության, այս հարցերին ինքը ծանոթանում է 10 օրվա ընթացքում, թե մենք միամիտ ենք այդքան։ Ու այսօր ինքը կանգնում է Երևանի փողոցներում, ասում է, բաներ կա, չեմ կարող ասեմ, անվտանգությունից ելնելով, այդ ձեզ կարելի է, հա, բաներ կա, որ չասեք, ես ջրեք գնա, բայց երբ նոյեմբերի 9-ի պայմանագիրը, մենք սաղս էլ գիտենք, որ էդի ռուս-ադրբեջանական, թուրքական պայմանավորվածությամբ աղել էդ ամեն ինչը ու Զաստավիտով ստորագրվել է, որով կոչել են որոշ ուժերը կապիտուլացիա, դա իրականում կապիտուլացիա չէր, դա իրականում զինադադար էր, որ հույս էր կապվում, որ Հայաստանի իշխանություններ, Արցախի իշխանություններ համատեղ ճիշտ աշխատելով կարողանա մի բանի հասնել, բայց կար բաց Արցախի իշխանությունների մոտ, որ չէր կարողանում այդ ամենը անել, ու կռիվ էր գնում, թե ոնց իրաց թալանը ծածկեն, թե ոնց իրաց իշխանությունը պահպանեն, ամեն օր շատ բաներ է բացահայտվում, այսինքն ձեզ կարելի է թաքցնել, բայց Հայաստանի իշխանությունները իրավունք ունեն, որ անվտանգությունից ելնելով բաներ կա ասել, որ լրագրողները վազում տարան միկրոֆոնները դեմ են տալիս, ասեք, որ ես մեկը, ասեք, որ են մեկը Արցախը, ասեք, որ Հայաստանի մաս է, հիշու՞մ եք, լրագրողներ ջան, սենց խնդիրներ կա ու շատ իրերից, մեկ էլ մի հատ խորհուրդ, վարչապետի աթոռին ձգտող կամ ինչ-որ երկիրը իշխանապողություն անողները, որ գնում եք Աբարաշատ է եկալում Ռուսաստան, մի քիչ ու շատ իր եղեք, որովհետև էլի տենց մարդիկ կային, որ հույս էին կապում հյուսիսային դաշնակցի հետ, որ իրանց պաշտոնի կբերի, իրանց հարստությունը կփրկի, բայց հիմա գտնում են Բաքվում, շատ ու շատ իր եղեք, էսի ուղղակի ընկերական ախպերական խորհուրդ, ու մեկ էլ ճիշտ չի, կորեկտ չի, որ մեր ընտանյակա խնդիրները գնում ենք ուրիշտեղ պատմում, Հայաստանը մի տունա, մի ընտանիք եք, մենք լավ մնացեք։